Վարչապետին ծեծողը կնստի, ժամանակորաթերթը գրում է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանին կոշում ծեցի ենթարկելու գործով առանցքային դերակատարում ունի Արարատ Սիլյովը, ով Փաշինյանի ազատազրկման շրջանում եղել է Կոշի գաղութի նայողը, վերջինս սակայն հրաժարվել է ցուցմունք տալ։ Փաշինյանին ծեցի ենթարկող ԿԿՀ երկու աշխատակիցներից մեկը թոշակի է անցել, ապրում է Ռուսաստանում, օրերս պատահաբար եկել է Հայաստան և կարող է այս գործով ձերբակալվել։ Նիկոլ Փաշինյանը չկարողացավ լեզու գտնել ղազախների հետ։ Հրապարակ օրաթերթը գրում է. Դեռևս անցած ամսից սկսած ավտոմեքենաների ներկրմամբ զբաղվող անհատների և կազմակերպությունների համար տագնապալի լուրեր սկսեցին ստացվել Ղազախստանից, որի քաղաքացիները 2019 թվականին ԱՄՆ-ից Հայաստան ներկրված ավտոմեքենաների հիմնական գնորդներն էին։ Ըստ Ղազախստանի պաշտոնական տեղեկատվության, միայն անցած տարի իրենց երկիրը ներկրվել շուրջ 95,000 ավտոմեքենա, և դրա մեծագույն մասը Հայաստանից, իսկ հիմա այդ երկիրը պնդում է, որ կատարված և սպասվելիք հազարավոր գործարքները պետք է կատարվեն այլ պայմաններով, ինչը կարճ ասած նշանակում է, որ ղազախները այլևս չեն գնի Հայաստանում կուտակված հսկայական թվով մեքենաները, իսկ հնարավոր է նաև արդեն գնվածի հետ վերադարձ դեպի Հայաստան։ Ավտոներկրմամբ զբաղվող մեր զրուցակիցներից մեկը նշեց, որ ոմանք սկսել են հետ բերել իրենց մեքենաները Հայաստան և փորձում են գումար պահանջել այն իրենց վաճառած ՀՀ քաղաքացիներից, իսկ ավտոշուկան այս պահին խայտառակ վիճակում է։ Հենց եկավ գույքահարկը վճարելու ժամանակը, մարդիկ ստիպված ջրի գնով վաճառելու են բերված մեքենաները, որ վարկերն ու պարտքերը փակեն։ Մեր աղբյուրները պնդում են, որ այս ամենի մեջ մեղքի իր բաժինն ունի ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ով կարճ ասած ԵԱՏՄ ղեկավարների համար չի ընկալվում որպես վստահելի, ռուսորեն ասած «սվոյ մարդ», ում խնդրանքներին վերաբերվում են խիստ մակերեսային և ամեն անգամ օրենքի տառն են դեմ տալիս, ինչպես սիրում է անել ինքը Նիկոլը։ Ինչ է ընդունել նախկին պատգամավորի որդին, ժողովուրդ օրաթերթը գրում է։ Փետրվարի 2-ին ժամկետային զինծառայող Վահրամ Ավաքյանի հարազատները, չհավատալով տղայի ինքնասպանության վարկածին, որոշել էին տղայի դին տեղափոխել Երևան, սակայն խնդրին դեմ առ դեմ դուրս եկավ ՀՀ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը և ՀԱԺ պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Զինվորի հարազատները պնդում էին, որպեսի հանեն իրենց զավակի վրայից ինքնասպանության պիտակը, տանանուններ, ովքեր են սպանել իրենց տղային։ Ըստ ամենայնի Դավիթ Տոնոյանը վախենալով փողոցային աղմուկից հայտարարեց. «Հանել եմ»։ Վահրամ Ավաքյանի մահվան դեպքով գրել էինք, որ ըստ մեզ հասած լուրերի վարկած կա, որ զինվորները վիճաբանություն են ունեցել։ Ավելի ուշ Վահրամ Ավաքյանը աթոռից ընկել է, Դավիթ Մովսիսյանը և իր ընկերները ծիծաղել են։ Հենց այդ ծիծաղն էլ վերածվել է լուրջ վիճաբանության, միմյանց միջև հայհոյանքների։ Արդյունքում ըստ նախաքննության վարկածի հունվարի 30-ին Վահրամ Ավաքյանը հայհոյանքներ տալով զորամասում փնտրել է զինվորներից մեկին, իսկ ավելի ուշ զենքով կրակել է իր կրծքին և մահացել է։ Գրել էինք նաև, որ նախաքննության մարմինը իթիվս այլ զինվորների հարցաքննության է հրավիրել ազգային ժողովի նախկին պատգամավորի Առաքել Մովսիսյանի որդուն Դավիթ Մովսիսյանին։ Եվ ահա պաշտոնատար անձանց հայտարարությունից մոտ 15 րոպե անց ՀԿՆՉԱԿԱՆ կոմիտեն հայտնեց, որ 2020 թվականի հունվարի 30-ին ժամը 13:15-ի սահմաններում Պաշտպանության բանակի բանակային ուսումնական կենտրոնում այն զորամասի պարտադիր ժամկետային զինծառայող Վահրամ Ավաքյանի մահվան դեպքի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում ձերբակալվել են Ավաքյանի համաճարակիցներ Դավիթ Առաքելի Մովսիսյանը, Խաչիկ Արմենի Գասպարյանը, Սպարտակ Արթուրի Ավետիսյանը։ Իսկ ինչ ցուցմունք է տվել Առաքել Մովսիսյանի որդին։ Մեզ ասաց լուրերի համաձայն, վերջինս իրավապահների մոտ ընդունել է, որ վիճաբանություն ունեցել է Վահրամ Ավաքյանի հետ, բայց վստահեցրել է, որ չի ծեծել նրան։ Թե էլ ինչեր կբացահայտվեն քրեական գործի քննության ընթացքում, դեռ ցույց կտա ժամանակը։ Հիշեցնենք, որ նախկին պատգամավոր Առաքել Մովսիսյանը նախորդին ժողովրդի հետ զրույցում հայտարարել էր, թե սպասում է որդու մասով քննությանը, որ փաստաբանների հետ Ղարաբաղ գնա։ Նա հավելել էր, որ որդին օրինակելի զինծառայող է և 6 ամսվա ընթացքում որևէ բողոք չի ստացել։
Միշուստինի ակնարկը Փաշինյանին 168 ժամ թերթը գրում է. Օրեր առաջ Ալմատիում հանդիպեցին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը և ՌԴ վարչապետ Միխայել Միշուստինը։ Այն առաջին հանդիպումն է Ռուսաստանի վարչապետի պաշտոնում Միշուստինի նշանակումից հետո։ Միխայել Միշուստինը այդ հանդիպման ընթացքում հիշել էր Հայաստան կատարած իր վերջին այցը՝ տեղեկատվական տեխնոլոգիայի համաշխարհային ֆորումին։ Մեր տեղեկություններով Միխայել Միշուստինը բավական մոտ հարաբերություններ է ունեցել ՀՀ ֆինանսների նախկին նախարար ՊԵԿ նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի հետ։ Միշուստինը թե ֆորումի շրջանակներում ՀՀ այցելության ընթացքում, թե Ալմատիում հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանի հետ զրուցել է Գագիկ Խաչատրյանի կալանքը փոխելու հնարավորության մասին, քանի որ վերջինս բժշկական մասնագիտացված հատուկ խնամքի կարիք ունի և կալանավորումից առաջ գտնվել է Գերմանիայում հետվիրահատական բուժման նպատակով։ Գորգը փռեք, կամերան միացրեք, գալիս եմ։ Հայկական ժամանակօրաթերթը գրում է. Հայաստանի Հանրապետության նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը 3 հայտարարություն տարածեց, որում նշում էր, թե պատրաստ է վաղը ևեթ վերադառնալ և պատասխանել նախաքննական մարմնի բոլոր հարցերին, իր նշած պայմանների բավարարման դեպքում։ Կոստանյանի մի քանի էջանոց պայմանները վերաբերում էին հարցաքննության հրապարակային բնույթի ապահովմանը։ Նա առաջարկում է այդ քննարկումը կազմակերպել ՀՀ վարչապետի մոտ, ՀԿՑՊՏ-ի գլխավոր դատախազի, իրավաբան գիտնականների, միջազգային փորձագետների մասնակցությամբ ուղիղ հեռարձակմամբ։ Բացի այդ, նա պնդում է նաև, որ հրապարակային քննարկմանը հրավիրվեն և մասնակցեն Հայաստանի Հանրապետությունում ԵԽ և ԵՄ ներկայացուցիչները և այլ դեսպաններ, շեշտելով, որ եթե բերվի գետ մեկ ապացույց, որ ինքը օրենք է խախտել, ապա պատրաստ է անգամ կալանավորման։ Ինչ վերաբերում է Գևոր Կոստանյանի այն հայտարարությանը, որով վերջինս պատրաստակամություն է հայտնել իր ունեցած տեղեկատվությամբ աջակցել մարտի 1-ի գործով 10 անձանց մահվան հանգամանքների բացահայտմանը, ՀԿՑ-ից հայտնում են, որ նման հնարավորություն Գևոր Կոստանյանը արդեն իսկ ունեցել է քրեական գործով որպես ՎԿ հարցաքննության ժամանակ։ ՀԿՑ-ն Կոստանյանին կրկին առաջարկում էր ներկայանալ նախաքննական մարմին։ Մեզ հետ զրույցում անդրադառնալով Կոստանյանի հայտարարությանը, մարտի 1-ի գործով տուժողի ներկայացուցիչ, փաստաբան, ազգային ժողովի փաստահավաք խմբի նախկին անդամ Սեդա Սաֆարյանը նկատեց. «Այնինչ առաջարկում է Կոստանյանը, իմ կարծիքով զուտ իրավական հարցության վրա հասկանալի չէ, առավելևս որ առաջարկում է միջազգային կառույցների ներկայացուցիչների, դեսպանների ներկայությունը ապահովել իր հարցաքննությանը»։ Սեդա Սաֆարյանը համոզված է, որ Գևոր Կոստանյանը շատ հարցերի պատասխաններ կարող է տալ նախաքննական մարմնին։ Փաստակ ակումբում Լև Գրուպ փաստաբանական ընկերության ղեկավար Լևոն Բաղդասարյանը խոսեց գեներալ Մանվել Գրիգորյանի գործից։ Նա նշեց. «Փաստում եմ հետևյալը, որ Գրիգորյանի հիվանդությունները վատարացել են անմարդկային վերաբերմունքի հետևանքով, և եթե սրան ականջալուր չլինի բարձր իշխանությունը, ապա ամբողջ պատասխանատվությունը ընկնելու է վերջինիս վրա»։ Շուրջ 2 տարի է, ինչ փաստաբանները բարձրաձայնում են, որ անձի հիվանդությունները գնալով շատանում են և վատարանում կալանքի պատճառով։ Ինչ արեց պետական լիազոր մարմինը, մասնավորապես դատարանը։ Ստեղծեցին միջգերատեսչական հանձնաժողով, որը փաստեց հետևյալը, որ այո, Գրիգորյանի հիվանդությունները կալանքը կրելու ժամանակ վատարացել են, կյանքին կարող է վտանգ սպառնալ, բայց այս հիվանդություններով հանդերձ անձը կարող է շարունակել կրել կալանքը։ Նրան տեղափոխեցին քաղաքացիական հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունք, ելնելով առողջական բացասական վիճակից։ «Մենք իրավապաշտպաններս ասում ենք, որ նման հիվանդություններ ունեցող մարդը չի կարող իր բուժումը ստանալ Հայաստանում. Մեկ օր, մեկ ամիս շուտ նա պետք է գնա այն երկրի հիվանդանոցը, որտեղ նա դեռ 20 տարի առաջ բուժվել է»։ Հայկական ժամանակօրաթերթը գրում է. Ապրիլյան պատերազմի հանգամանքները ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի հաջորդ հյուրը հայկական ժամանակի տեղեկություններով զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանն է, որն այս պաշտոնում նշանակվել է 2018 թվականի մայիսի 24-ին։
Գեներալ-մայոր Արտակ Դավթյանը ապրիլյան պատերազմի ժամանակ զբաղեցրել է հզինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ վարչության պետի պաշտոնը։ Նա իր հարցազրույցներից մեկում կարծիք էր հայտնել, որ ազգային ժողովում ստեղծվելիք հանձնաժողովի բացահայտումների արդյունքում կպարզվեն այնպիսի հանգամանքներ, որ բարձրաստիճան պաշտոնյաններ ոչ թե պատասխանատվության կենթարկվեն, այլ կխրախուսվեն իրենց աշխատանքը լավ կատարելու համար։ Հիշեցնենք հանձնաժողովի նախորդ նիստի հյուրը հպաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանն է, որը շուրջ 4 ժամ պատասխանել է հանձնաժողովականների հարցերին։